Այս ամառ ամենաթեժ ակցիան Տիածան Շինանյութերի եւ Էլեկտրատեխնիկայի խանութ սրահում։ Ձեր բնակարանի վերանորոգման համար բացառիկ հնարավորություն Տիածանում։ Պաստառների, սալիկների, ջրային ներկերի լայն տեսականու համար գործում է 20% զեղչ։ 20% զեղչ նաեւ տանիքի թիթեռների համար։ 27000 դրամ արժողությամբ այս կոնքամանները կարող եք ձեռք բերել ինքնարժեքից ցածր գնով, ընդամենը 19500 դրամով։ Իսկ ռուսական արտադրության ներսիդերները 30000-ի փոխարեն ձեռք բերեք 21000 դրամով։ Խանութ սրահից կատարելով 100000 դրամից ավելի գնումներ Սյունիքի մարզում առաքումը կլինի անվճար։ Տիածան խանութ սրահ, ամենալայն տեսականին ամենացածր գներով։ Հասցեն քաղաք Գորիս, Կուսան Աշոտի 32։